Հայաստանի դիրքորոշումը շարունակվում է մնալ այն, որ Լաչինի միջանցքը համաձայն նոյեմբերի 9-ի հայտարարության և արդարադրության միջազգային դատարանի որոշման պետք է անհապաղ բացվի բոլոր տեսակի փոխադրումների համար երկկողմանի և մեր անկախ որևէ այլ հանգամանքից, թե ինչ ճանապարհներ կգործարկվեն, երբ և ինչ ձևաչափով, մեր դիրքորոշումը մնում է այն և պահանջը մնում է այն, որ Լաչինի միջանցքը պետք է անհապաղ բացվի։ Պարոն Խանդին, երեկ Վլադիմիր Պուտինը ուղիղ տեքստով ասաց, որ Հայաստանի իշխանություններն են Արցախը հանձնել Ադրբեջանին, քանի որ Պրահայում ստորագրել են փաստաթուղթ, ըստ որի, այսպես ասած, վավերացրել են Ալմաթայի հռչակագիրը։ Ես չէի ցանկանա մեկնաբանություններ տալ այդ հայտարարություններին, այնուամենայնիվ պետք է վերահաստատեմ այն, ինչ որ միշտ ասել ենք, որ Պրահայի հայտարարություններում Հայաստանը վերահաստատել է իր հավատարմությունը Ալմաթի հռչակագրին, որին Հայաստանը մաս է դարձել և վավերացրել 91 թվականին և վավերացրել է 92 թվականին, և դա Հայաստանի օրենսդրության մաս է կազմում, ու մինչև այս պահն է շարունակում Հայաստանի օրենսդրության մաս կազմել, այսինքն Ալմաթի հռչակագրի վերահաստատել Ալմաթի հռչակագրին հավատարիմ մնալը որևէ կերպ Պրահայի հայտարարության ոչինչ չի փոխվել այդտեղ նկատին։ Իսկ Հայաստանի իշխանությունը մեղավորություն ստում է Լաչինի միջանցքի փակման հարցում, որովհետև ըստ էության միջանցքը փակվեց հենց Պրահայում ձեռքբերված համաձայնությունից հետո, պայմանավորվածություններից հետո։ Դե, այդտեղ կարանք տարբեր դրվագներ ևս հիշել և ժամանակագրորեն ու ասել, այս սրանից հետո Լաչինի միջանցք, ոչ, Հայաստանի իշխանություն մեղավորը Ադրբեջանն է, Ադրբեջանն է փակել Լաչինի միջանցքը։ Հաստացի երբ փակվեց այն։ Հիմա ինձ տեղեկատվության փոխանցում ենք, կատամ դեկտեմբերի 12-ին փակվեց։ Իսկ երեք փաստորեն բացվեց ճանապարհը Աղդանի կողմից, ճիշտ է ռուսական բեռնատար եկավ, ինչպես եք վերաբերում այդ գործընթացին, արդյոք դրա անհրաժեշտությունը կար, քանի որ գիտենք, որ հումանիտար վիճակը շատ ծանր էր։ Գիտեք, Լեռնային Ղարաբաղում հումանիտար վիճակը բարելավելու և ընդհանրապես Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգությունը պաշտպանելու տեսանկյունից չափազանց կարևոր է Լաչինի միջանցքի անապաղ բացումը, իսկ մյուս ճանապարհների հետ կապված այդ հարցերով ես չէի ցանկանա մեկնաբանություն տալ, որտեղ դա Լեռնային Ղարաբաղի իշխանությունների և ժողովրդի որոշելիքն է և այստեղ չեմ կարծում, որ Հայաստանը պետք է միջամտի։ Պարոն Խանդանյան, երեկ արցախցիները ցույց տվեցին, որ հիմնադար բերում են Արցախ պայմանով, որ պիտի Լաչինի միջանցքը բացվի, և տեղեկություններ եղան, որ բանակցություններ են ունենում ռուսական կողմի հետ համատեղ։ Երեկն ի՞նչ տեղեկություններ։ Ես չեմ տիրապետում տեղեկատվություն։ Արցախից այս պահին ի՞նչ նորություններ ունեք։ Արցախից մենք տեղեկատվություն ենք ստանում շարունակվող հումանիտար ճգնաժամի մասին, վատթարացող հումանիտար իրավիճակի մասին, այդ տեղեկատվությունը փոխանցում ենք մեր միջազգային գործընկերներին և խոսում ենք այդ մասին, իսկ ինչ վերաբերում է արդյոք ինչ-որ շփումներ և բանակցություններ կան, ես ինքս չեմ տիրապետում այդպես։ Սահմանային կուտակումները ինչի մասին են վկայում, քանի որ մի քանի օր տագնապալի նաև պաշտոնապես նաև հայտարարվեց, որ կուտակումներ կան թե Հայաստանից սահմանին և թե Արցախում, այս ընթացքում Իրանից հայտարարեցին, որ Ադրբեջանը հավաստիացրել է, որ չի հարձակվելու Հայաստանի վրա, այսինքն հնարավոր է, որ ուժի սպառնալիքի ներքո ուզում են ինչ-որ բաներ կուղզել Հայաստանի զիջումներ։ Սահմանում կուտակումները վկայում են Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականության շարունակության մասին, ստանձնած պարտավորությունները չկատարելու և հարցերը ուժի միջոցով լուծելու փորձերի, հերթական փորձի մասին, և պետք է սրան շատ լուրջ վերաբերվել, աչալուրջորեն վերաբերվել, և գիտեք, որ բազմաթիվ միջազգային շփումներ են տեղի ունեցել այս ընթացքում, որպեսզի ավելացվի ճնշումը Ադրբեջանի վրա և ուժի կիրառմամբ չփորձի Ադրբեջանը որևէ հարց լուծել։ Բանակցությունների դեմպը ինչպես է գնահատում հայ-ադրբեջանական։ Ես կարծում եմ, որ Լեռնային Ղարաբաղում շարունակվող հումանիտար ճգնաժամը և նաև Ադրբեջանի այս ագրեսիվ քաղաքականությունը բացասաբար են ազդում բանակցությունների վրա, բայց սա չի նշանակում, որ Հայաստանը պետք է հետ կանգնի խաղաղ ճանապարհով խնդիրները հանգուցալուծելու և խաղաղության համաձայնագիր ստորագրելու իր նպատակից, ուստի Հայաստանը պատրաստ է ցանկացած պահի վերադառնալ բանակցությունների սեղան և շարունակել հարցերի քննարկումը։ Պարոն Խանդանյան, իսկ առաջիկայում որևէ միջնորդ կողմերից առաջարկ կա բանակցությունների հանդիպման։
Այս պահին հստակ պայմանավորվածություններ իմ տեղեկություններով չկա, եթե լինի արդեն մեր արտաքին գերատեսչությունը տեղեկացնի։ Հայաստանի և Թուրքիայի ղեկավարների միջև տեղի ունեցած հեռախոսազանգից հետո սահմանային լարվածությունը թուլացել է, ինչ փոփոխություն կա սահմանին։ Ես չէի ցանկանա և չէի ցանկանա նման պնդում անել, նման զուգահեռներ անցկացնել։ Այդ հեռախոսազրույցը կրկին առկա իրավիճակը ներկայացնելու և նաև այն գործընթացը, որը մեկնարկել է Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման, դրա շուրջ խոսակցություն ունենալու նպատակ ուներ։ Հայաստանը Ադրբեջանին առաջարկներ էր փոխանցել խաղաղության պայմանագրի նախագծի շուրջ։ Իմ տեղեկությունները մինչև այս պահ Ադրբեջանը դեռևս չի արձագանքել։